Բարև ձեզ, Արցախի հանրային հեռուստատեսության եթերում օր հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում այսօր զրուցելու ենք Արցախի հանրապետության ազգային ժողովի արդարություն խմբակցության նախագահ Դավիթ Գալստյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գալստյան, շնորհակալություն զրույցի իրավիճան ընդունելու համար։ Առաջարկում եմ սկսենք Արայիկ Հարությունյանի հրաժարականից, քանի որ այն կարծես մի շարք գործընթացների մեկնարկ տվեց։ Սա իշխանության որոշումն էր, թե հնդիմության, այսպես ասենք, պահանջը։ Միանշանակ չեք կարող այդ հարցին պատասխանել, թե դա հնդիմության պահանջներ կամ միանշանակ որ իշխանության որոշումներ։ Վերջին շրջանում բոլորս տեսնում էինք, որ պարբերաբար օրակարգում կար այդ հարցը, և իշխանությունները, իդեմս Արայիկ Հարությունյանի, ընդունեցին այն առաջարկը, որը վերջին անգամ ազգային ժողովում խորհրդակցության ժամանակ, 6 ժամից ավել տևած խորհրդակցության ժամանակ, անձամբ իմ կողմից բարձրաձայնվեց այդ հարցը, առանց անուն ազգանունի, առանց որևէ խնդիր ստեղծելու, առաջարկեցինք դերակատարի փոփոխություն, և Արայիկ Հարությունյանը այդ ժամանակ պարտավորվեց, որ կքննարկի դերակատարի փոփոխությունը, այստեղ նորից եմ կրկնում, հարցը Արայիկ Հարությունյանը չի, այլ այն մտնոլորտներ, որ բազմիցս փորձել ենք կոնսոլիդացիա ապահովել գործող նախագահի շուրջ, իդեմս Արայիկ Հարությունյանի այն ժամանակվա գործող, բայց չի ստացվել։ Հանրությունը, քաղաքական ուժերը, այդ թվում նաև մենք չեն ուզեցել պարտված իշխանությունների հետ համախմբվել, և վստահության մտնոլորտը շատ ցածր էր, որպես գործընթացը, որպեսզի հասներ իր նպատակին, և դրա համար ինձ թվում է, որ ճիշտ որոշում է կայացվել։ Այսօր մենք ունենք այնպիսի իրավիճակ, որ կարելի է ամեն ինչ սկսել նորեջից, առանց որևէ մեկի մոտ պարտավորությունների, և վստահության մտնոլորտ ձևավորել, և կարծես թե այդ գործընթացը շարունակվում է, և իր տրամաբանական ավարտին կհասնի։ Խորհրդարանի քաղաքական 5 խմբակցություններից 4-ը հանդես են եկել միասնական թեկնածուով, ինչպես է գնահատում դա։ Հենց դրա մասին է խոսքը, որ այսօրվա նախագահի թեկնածու Շահրամայան Սամվելի շուրջ կարծես թե ձևավորվում է այդ կոալիցիան, կոնսոլիդացիան, և իհարկե համատեղ ուժերով բոլորս տարբեր մեր հարցազրույցներում, թե մեր քաղաքացիները, թե քաղաքական ուժերը, բոլորը հանդես էին գալիս համախմբման կոչերով, բայց չէր ստացվում, և սա հենց առաջի քայլն է այդ համախմբման միասնականության, որով հիմք է դրվում հետագայում միասնական ուժերով պայքարել մեր առջև ծառացած, թե ներքին, թե արտաքին մարտահրավերների առաջ, և ես համոզված եմ, համախմբման արդյունքում կարող ենք հաղթահարել ցանկացած խնդիր հանուն Արցախի, հանուն մեր պետականության։ Արցախի քաղաքական ուժերը միմյանց այս վերջին տարիների, ամիսների ընթացքում այնքան են մեղադրել ամեն ինչում, բառացիորեն ամեն ինչում, որ այսօր ժողովուրդը դժվար է հավատում ձեր անկեղծությանը, թե միասնական եք։ Նույնիսկ այդ 4 խմբակցությունների համատեղ հայտարարությունից հետո չեն հավատում, որ դուք անկեղծորեն միասնական եք։ Իհարկե դա խնդիր է, որը բոլորս էլ տեսնում, գիտակցում ենք, բայց ելնելով շատ ու շատ հանգամանքներից, այսօր տեսնում ենք, որ արդեն այլևս դանակը հասել է ոսկորին, մեր ասացվածքներով ասած, և նորից եմ կրկնում, նախկինում չէր ստացում, քանի որ շատ-շատերը չնայած խոսում էին համախմբման մասին, բայց գիտենք, որ անձը շատ մեծ դերակատարությունի հայ ազգում, հայ ազգը միշտ սիրում է, որ անձնավորված անձի շուրջ համախմբում լինի, գաղափարի շուրջ համախմբումը շատ ավելի բարձր վստահություն է, և այսօր նույն թեկնածուն չլինելով որևէ կուսակցության անդամ կամ չսատարելով որևէ կուսակցության, շատ ավելի հնարավորություններ ունի այդ համախմբվանը, քան նախկինում, և ես հույսով եմ, որ գործնականում, երբ որ ժողովուրդը կտեսնի, մեր քաղաքացիները կտեսնեն, որ կա այդ կոնսոլիդացիան, իրենք ևս կհամախմբվեն, և որոշումները, երբ որ իրականում կտեսնենք, որ
միասնական են լայն քննարկումների արդյունքում է կայացում այդ որոշումները եւ կայացված որոշումները հետևողական կյանքի է կոչվում նախկինում այդպես չէր ցավոք սրտի բազմիցս տեսել եք որ անվտանգության խորհրդի լայնված նիստերում երբ որ հայտարարում էին որ բոլորս միասին էինք այդ հարցի շուրջ քննարկել եւ միասնական որոշումներ դա այդքան էլ այդպես չէր եւ մենք այնտեղ էինք Այնտեղ էիք, բայց տարբեր կարծիքներ, ցավոք սրտի անվտանգության խորհրդում մեր հնչեցրած կարծիքները, մենք մեզ իրավունք չէինք վերապահում բարձրաձայնել, քանի որ անվտանգության խորհրդում շատ ու շատ հարցեր էր քննարկում, որը որ ճիշտ չէր լինի մեր կարծիքները կամ քննարկված այդ հարցերը բարձրաձայնվի, եւ այնտեղ մենք տեսակ, որ վերջերս չէինք մասնակցում, հենց ելնելով դրանից, որ այդ որոշումները ընդունվում էին Արայիկ Հարությունյանի կողմից եւ փորձում պատասխանատվությունը բախշել բոլորի մեջ եւ որևէ անգամ հաշվի չեր առնում մեր կարծիքը ուղակի նկարվելու համար մեզ հրավիրում էին այդ նիստերին եւ որոշ ժամանակ անց մենք հրաժարվեցինք ուղակի այդ նիստերին մասնակցելու Քանի որ խոսեցիք պատասխանատվության մասին մեկ այլ ենթատեքստում այդ թեմային անդրադառնանք Թեկնածու առաջարկելը նաև որոշակի պատասխանատվություն է ենթարկում, եթե վաղը ընտրված նախագահը, խորհրդանի կողմից ընտրված նախագահը ստիպված լինի առնչվել ոչ այնքան հաճելի հարցերի։ Այսինքն ճակատագրական որոշումներ ընդունելու պահը լինի եւ այդ որոշումներից եւ ոչ մեկը հասարակությանը դուրեկան չլինի։ Քաղաքական ուժերը պատրաստ են Թեկնածուին կամ արդեն նախագահին հավասարազոր այդ պատասխանատվությունը կրել։ Հենց դա խոսում է նրա մասին, որ մենք երբևիցե պատասխանատվությունից չենք խուսափել, բայց եթե կան պատասխանատվության աստիճան, պետք է լինի նաև հնարավորություններ, կարողություններ, որ կարողանանք այդ որոշումը ճիշտ վերլուծել, ունենալ այն ինֆորմացիան, որը մենք առ այսօր չունենք, շատ ու շատ հարցեր, երբ որ ինֆորմացիա չունես, ինֆորմացիայի պակաս կա, չես կարող որոշում կայացնել կամ այդ որոշման մասին դրական կամ բացասական կարծիքներ հայտնել։ Եթե այո, մենք ունենանք այն բոլոր ինֆորմացիան, որը անհրաժեշտ է որոշումներ կայացնելուն եւ վերլուծելով այդ ամենը կայացված որոշումների համար միանշանակ պատասխանատվություն մենք պատրաստ ենք կրել։ Անդիմությունը կարմիր գծեր ուներ, ու համենայն դեպս առանձին-առանձին քաղաքական կուսակցությունները, խմբակցությունները իրենց կարմիր գծերի մասին ասել են։ Ասենք Աղդամի ճանապարհը չպետք է բացվի, Ադրբեջանի հետ ուղղակի երկխոսություն չպետք է համաձայնեն գնալ։ Այդ կարմիր գծերի շարքը չշարունակեմ, ամեն դեպքում կարմիր գծերը ուժի մեջ են։ Տեսեք, մենք կարմիր գծերի մասին, երբ որ խոսում էինք եւ խոսում ենք միայն ընդդիմության մասին, դա հենց ընդհանուր մոտեցումներն էր, դա միայն ընդդիմությանը չէ։ Երբ որ նույն Բերձորի ճանապարհում անցակետ տեղադրվեց, այդ անցակետը եւ իշխանության եւ ընդդիմության համար կարմիր գծ էր, որ չպետք է օգտվեինք, նույն Ադրբեջանի կողմից ներկայացված 5 պահանջները, որը որ ուղակի կամ անուղակիորեն այսօր կատարվել են, դրանք կարմիր գծեր էին, թե իշխանության համար, թե ընդդիմության համար։ Եվ այսօր այդ կարմիր գծերը կարծես թե իշխանությունը այնպես է արել, որ կարմիր գծ հասկացողությունը այլևս լղոզված է, եւ երբևիցե մենք երկխոսության մասին կարմիր գծ չենք ասել, ուղակի մենք խոսել էինք, որ համապատասխան ձևաչափով պետք է լինի այդ կարմիր երկխոսությունը եւ բազմիցս առաջարկներ ենք ներկայացրել, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթից բխող 9-րդ կետի շուրջ կա ստեղծված աշխատանքային խումբ, բոլորս տեղյակ ենք փող վարչապետների մակարդակով։ Եվ ինչու՞ չէ 6-րդ կետի շուրջ եւս ստեղծվի նմանատիպ աշխատանքային խումբ 3+1 ձևաչափով Արցախ, Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան, գումարած Արցախ։ Եվ այս ձևաչափերով որևէ երկխոսությունից, որևէ բանակցություններից ընդդիմությունը կարմիր գծ չի նշել։ Ուղղակի երբ որ խոսում էին, որ ուղղակի կապ Ստեփանակերտ Բաքու, որի մասին երազում է Հայաստանի օրվա իշխանությունները, որ դրանք հենց սարքեն այն դրոշը, որ տեսեք, մենք
բերեցինք այն դաշտ, երբ որ Արցախն ու Ադրբեջանը, չնայած նրանք Արցախ բառից խուսափում են, Ստեփանակերտ Բաքու ուղակի կապ ստեղծվեց, եւ մենք հանգիստ կարող ենք մեր հարցերով զբաղվել, այլևս Լեռնային Ղարաբաղի հարցը Արցախի ընտրված իշխանությունները կամ գործող իշխանությունները զբաղվում են իրենց հարցերով, եւ դա այն վերջի կետը կլիներ, որ Հայաստանը վերջնականապես ձեռքերը կլվար այս հարցից եւ ճակատագրական հերթական կապիտուլացիոն փաստաթղթի ստորագրումը կբերեին օրակարգ այն է ճակետներում խաղաղության պայմանագիր կոչվածը։ Հիմա այսինքն աշխատում ենք, որ այդ խաղաղության պայմանագիրը չլինի։ Ճակետներում արժանապատիվ խաղաղությունը բոլորիս անհրաժեշտ է։ Խաղաղության պայմանագիրը, եթե այնտեղ պետք է նշված լինի, որ Լեռնային Ղարաբաղը հանդիսանում է Ադրբեջանի անբաժանելի մաս, որը բազմիցս Ադրբեջանը բարձրաձայնել է, որ այնինչ Նիկոլ Փաշինյանը բանավոր հայտարել է, պետք է գրավոր ֆիքսի, իհարկե դրան ոչ թե ընդդիմությունը, այլ իմ համոզմամբ հայ ազգի մեծ ամասնությունն է դեմ։ Երևանի հետ հարաբերություններից խոսենք։ Ну, ձեր խոսքում նշեցիք, ամեն դեպքում փորձենք հստակեցնել, անդիմադիր ուժերը Հայաստանի Հանրապետության գործող իշխանությանը որակում են դավաճան։ Դուք եւս։ Իշխող ուժը առանձին պատգամավորների բերանով Արցախի նույնը կրկնել է։ Հիմա համատեղ տեխնացու եք ընտրել, կընտրենք նախագահ, վաղը այդ նախագահը ինչպես է հարաբերվելու Հայաստանի իշխանությունների հետ ունենալով ձեր այդ պատվիրակած իրավիճակը։ Տեսեք, երբ որ դա լինի Հայաստանի իշխանությունները, թե մի այլ երկրի իշխանություններ, թե որևէ անձ, ով որ կասի Լեռնային Ղարաբաղը Ադրբեջան է, մենք այդ անձին եւ այդ իշխանություններին որակելու ենք դավաճան։ Իհարկե մենք հետևողական ենք լինելու, որ Հայաստանի իշխանությունները չփորձեն Արցախը բռնակցել Ադրբեջանին։ Եվ դա չի նշանակում, եթե մենք դեմ ենք այդ իշխանությունների օրակարգին Արցախը բռնակցել Ադրբեջանին, հարաբերություններ չպետք է լինեն։ Ինստիտուցիոնալ մակարդակով պետք է վերականգնեն բոլոր հարաբերությունները, Հայաստան ասելով մենք ի նկատի չունենք Հայաստանի օրվա իշխանություններ։ Իշխանությունները բոլորս գիտենք ժամանակավոր են, պետությունները մնայուն։ Բայց այս համագործակցությունը հենց պիտի լինի իշխանությունների միջև, ոչ թե առանձին անհատներին։ Ես չեմ կարող խոսել վաղը ընտրված նախագահի անունից, բայց այդ նախագահին առաջադրել են քաղաքական ուժերը եւ տվել են կոնկրետ հրահանգներ, այսպես ասած, սա կարելի է, սա ոչ։ Իմ կարծիքով ընտրված նախագահը պետք է հանդես գա պահանջով, նոյեմբերի 9-ի փաստաթղթը ստորագրած, հասկանում ենք, որ Ադրբեջանը հակառակ կողմն է, թե Հայաստանի իշխանություններին, թե Ռուսաստանի իշխանության իշխանություններին, պահանջատիրական որպես շահառու մենք այսօր Արցախում այդ փաստաթղթի շահառուներն ենք, եւ այդ փաստաթղթի կետերի չկատարումը անմիջապես անդրադառնում է մեր վրա, եւ պահանջատեր լինի, որ յուրաքանչյուր կողմ կատարի իր պարտականությունները մեր հանդեպ։ Եվ մենք տեսանք, որ Նիկոլ Փաշինյանի ստորագրությամբ հանձնվեցին շատ ու շատ տարածքներ, որի դիմաց այնտեղ, եթե այդ փաստաթղթի մեջ կար գոնե մեկ դրական կետ, դա միջանցք հասկացողությունն էր, որը այսօր չի գործում։ Եվ պետք է պահանջատեր լինել, որ Հայաստանի իշխանությունները, ինչպես միջազգային հանրությունը, հայտարարություններով եւ կոչերով չբավարարվի, գործնական քայլեր կատարվի, որի մասին ես անձամբ բազմիցս հայտարարել եմ։ Նույն Ադրբեջանի համար պետք է պահանջենք, որ Հայաստանի իշխանությունները օթային բլոկադա ստեղծի, Հայաստանի տարածքով թույլ չտա ադրբեջանական օթանավերի թռիչքը, եւ պահանջ դնի, մինչեւ միջանցքը չբացվի, թույլ չենք տալու բոլոր բանակցությունները, այսպես ասած, միջնորդավորված եւ ուղակի դադարեցնի, մինչեւ միջանցքը չբացվի, եւ այս գործնական քայլերով միջազգային հանրությունը պետք է տեսնի, որ Լեռնային Ղարաբաղի Արցախի Հանրապետության համար ճանաչված ՄԱԿ-ի անդամ երկիր Հայաստանի Հանրապետությունը կատարում է իր կողմից բոլոր այն գործողությունները, որը որ պետք է կատարվի իրականում, որ այս 120,000 գերեվարված ժողովուրդը օր առաջ այս խնդ իրավիճակից դուրս գան, եւ նրանք եւս
տեսնելով այդ ամենը, ես համոզված եմ, որ գործնական քայլեր կսկսեն։ Այլ ոչ թե երբ որ միջազգային հանրությունը իդեմս Ֆրանսիային հումանիտար բեռներ են փորձում տեղափոխել Արցախ եւ հայտարարություններ են անում, ինչով է տարբերվում Հայաստանի իշխանությունները այդ գործողություններից մեր համար որպես շահառու։ Այսօր ինչ տարբերություն դա Ֆրանսիան է այնտեղ բեռներ կուտակել, թե Հայաստանը, եթե չկա գործնական քայլեր այդ բեռները մտցնելու Արցախ։ Նման կոչեր արել եք նաև վերջին երկու տարվա ընթացքում բազմիցս, եւ խորհրդարանը, եւ նախագահը, գուցե ոչ բառացի նույնը, բայց այս ոճով, այս բովանդակությամբ կոչեր հնչել են։ Ինչ երաշխիք, որ հերթական կոչը, այսպես ասած, դերակատարների փոփոխությունից հետո ինչ որ բան կփոխի։ Այսինքն մենք ենք կարծես ներսում փոխվում, դրսում ամեն ինչ մնում է նույնը։ Տեսեք, մի քիչ փակագծեր բացեմ, երբ որ 44-օրյա աղետալի պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետությունում վերարտադրվեց եւ այդ վերարտադրության հետևանքով մենք ունեցանք էլ ավելի ծանր իրավիճակ եւ Արցախից, երբ որ 20 թվականին մինչև պատերազմը Արայիկ Հարությունյանը հնչեցնում էր, որ առանց ստորակետի համամիտ է Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության հետ, ով չի ընդունում Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը, նա դավադիր ուժ է, այդ թվում մեզ էր այդպես որակում, տեսանք, որ այլևս նա հետքայլի տեղ չեր թողել եւ այնքան էին միաձուլվել Նիկոլ Փաշինյանի հետ, որ չէին կարողանում ընդդիմանալ Նիկոլ Փաշինյանի կայացրած որոշումներին։ Այսօր մենք պետք է ունենանք այնպիսի նախագահ, որը պարտավորություններ չունի ոչ մի այլ իշխանությունների առջև եւ իր որոշումները պետք է միայն ու միայն բխեն Արցախի ժողովրդի հանուն Արցախի որոշումները կայացվի հանուն Արցախի ժողովրդի, հանուն մեր պետականության, եւ չունենալով, նորից եմ կրկնում, որևէ այլ տեսակի պարտավորություններ որևէ այլ երկրի իշխանությունների նկատմամբ։ Զուտ տեխնիկական մեկ հարց, քանի քվե պետք է ստանա Թեկնածուն նախագահի պաշտոնում ընտրված համարվելու համար։ Առաջի փուլում 2/3 եւ 2/3 պատգամավորների քանակի 2/3 դա մեր ունեցած ազգային ժողովի քանակության 22 պատգամավորի քվե պետք է ստանա։ Երկրորդ փուլում 17 քվեով կարող է ընտրվել նախագահ, այսինքն մեծամասնությամբ։ Առաջադրած խմբակցությունները այդ 22 քվեն ունեն, 4 խմբակցությունները այդ 22 քվեն ունեն։ 4 խմբակցությունները միասին 23 քվե ունեն, մեկը բլոկադայի պատճառով ներկա կարող է չգտնվել, ես այդ քվեները կամ, բայց պատգամավորների բոլորը իրենք են իրենց խղճի առաջ են քվեարկում, ելնելով իրենց նկատումներից։ Այսինքն ոչ թե խմբակցության ձայների կամ տեղերի մեխանիկական գումարը լինելու, այլ փակ գաղտնի քվեարկությամբ։ Այո, փակ գաղտնի քվեարկությամբ է լինելու, եւ այդ քվեարկությամբ յուրաքանչյուր ոք կարող է մեկ այլ նկատումներ ունենալ կամ այլ սպասելիքներ ունենալ, նախընտրություններ ունենալ, եւ դրա համար խոսել որևէ այլ անձանց քվեների մասին դա զուտ գուշակություն պետք է լինի։ Շնորհակալություն, պարոն Գալստյան։ Հիշեցնեմ, որ հարցազրույցի տաղավարում այսօր զրուցեցինք ազգային ժողովի պատգամավոր արդարություն խմբակցության ղեկավար Դավիթ Գալստյանի հետ։ Այսքանն ենք նախատեսել, մնացեք խաղաղությամբ։